կարդացի վերնագիր, մեր քաղաքացիները սիրում են կարդալ վերնագիրը եւ մեկնաբանություն անել կամ կարդալ մեկնաբանությունները եւ կարդալ միայն վերնագիրը։ Բոլորիդ հայտնի է, դուք լրագրողներ եք։ Ես հանդիպեցի վերնագրեր, որտեղ ասում է Հայկ Սարգսյանը առաջարկում է խուսափել ծառայությունից եւ մուծել 10 միլիոն դրամ։ Նման վերնագրեր խնդրում եմ չտեղադրել։ Ես առաջարկում եմ ծառայել արագացված ընթացակարգով, չխուսափել ծառայությունից, վերադառնալ Հայաստանի Հանրապետություն եւ անցնել զինվորական ծառայության։ Մենք տանք հնարավորություն մեր քաղաքացիներին, ովքեր այլևս հույսեր չեն կապում Հայաստանի Հանրապետության հետ, վերադառնալ, ծառայել եւ ներգրավել պայստազորում։ Չի որ նրանք մշտականը վերադառնալ կգան, կվճարեն, միամս կգնան, հետո կգան։ Այո, համաձայն եմ։ Համաձայն եմ, նման քաղաքացիներ նույնպես կլինեն, ովքեր կվերադառնան, կազատվեն քրեական պատասխանատվությունից, կծառայեն, կմուծեն այդ գումարը եւ հնարավոր է գնան իրենց մշտական բնակության երկիր, բայց նրանք համոզված են, որ դրանից հետո կսկսեն ավելի շուտ հաճախակի վերադառնալ Հայաստանի Հանրապետություն որպես տուրիստի կարգավիճակում, հա, եւ ծախսել իրենց աշխատած գումարները իրենց հայրենիքում, ինչի հնարավորությունից մենք այս պահին իրենց զրկել ենք։ Ոչ, դեռևս չեմ քննարկել։ Որ մի ամսով զինվոր փառաբացնեք ու հետ տաք իրան։ Եղբայր, ի՞նչ է նշանակում ձեռը տալիս։ Դե պաշտպանության նախարարությունը զինվոր է պետք։ Պաշտպանության նախարարությունը։ Պաշտպանության նախարարությունը ի՞նչ ձև է կարելի սովորացնել զինվորին։ Ես որպես նախկին ծառայած մարդ կարամ ասեմ, ավտոմատից կրակել չեք սովորացնի մի ամսով։ Դա ձեր մասնավոր կարծիքն է, որը ես չեմ կիսում, օտար երկրափորձը հաշվի առնելով։ Կարող եմ ասել, որ անգամ 21 օր արագացված ծառայություն կա։ Եվ այսինքն հնարավոր է 21 օրում, չգիտեմ ձեր ունակությունները, դուք ինչքան ժամանակում կարող եք սովորեք, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ ազգության հայերը շատ արագ կարող են սովորել զինված ուժերում ծառայել։ Եվ քննարկել եք քերիվերացնել հանձնաժողովը։ Իհարկե լինելու է քննարկումներ, կլինեն քննարկումներ, կլինեն հակափաստարկներ։ Ես կներկայացնեմ իմ ուսումնասիրած թվերը եւ առաջ կքաշեմ հարցեր, որոնց կակնկալեմ, որ ընդդիմախոսները պատասխանեն։ Հատկապես այս հարցը։ Այսօր Հայաստանի Հանրապետությունից լքում են, շարունակում են լքել բազմաթիվ քաղաքացիներ ծառայության չանցնելու հանգամանքով, եւ ունենք բազմաթիվ քաղաքացիներ, ովքեր գտնվում են արտասահմանում, ցանկանում են վերադառնալ, բայց սպասում են մինչեւ իրենց 27 տարին լրանալը։ Ինչ ենք մենք ասում այս քաղաքացիներին։ Ասում ենք շարունակեք մնալ այդ երկրներում, մի վերադարձեք միջև ձեր 27 տարին լրանալը, թե ասում ենք ամեն դեպքում տալիս ենք հնարավորություն։ Եղբայր, քեզ եմ այդ հարցը տալիս։ Այսօր օրենսդրությամբ 2005 թվականից կա նման կարգավորում, որ 27 տարին լրացած Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կարող են վերադառնալ, մուծել առավելագույնը 3 ու 6 միլիոն դրամ եւ չծառայել ոչ մի օր։ Դուք ինչպես եք գնահատում անձամբ ես սխալ։ Այդ կարգավորումը այսօր կա, բայց այդ կարգավորումը չի տարածվում 26 տարեկանների վրա, օրինակ։ Ես ասում եմ, որ այս քաղաքացիները մենք տանք հնարավորություն վերադառնալ եւ այդ իրենց աշխատած գումարները, իրենց փորձը, իրենց ընտանիքի անդամներին իրենց հետ բերել Հայաստանի Հանրապետություն եւ դրանով հանդերձ ներգրավել պայստազորում, պարտավորվել ներկայանալ զորահավաքներին։ Այս տարի մենք ունեցանք զորահավաք, որի ընթացքում ժամերի ընթացքում ունեցանք եւս մեկ բանակ։ Ես առաջարկում եմ այդ բանակը համալրել եւ համալրել նաեւ առաջնագիծը նոր պայմանագրային զինծառայողներով, ում վճարելու են ոչ թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրենց տված հարկերից, այլ վճարելու է բանակից խուսափած քաղաքացին։ Այսինքն, եթե 1000 պայմանագրային զինծառայողով ավել լինի սահմանում, եւ դա բյուջեի վրա որևէ ծախս չլինի, այդ ծախսը իրենք իրենց վրա են վերցնում բանակից խուսափածները։ Դա այդքան վատ է դուք գնահատում։ Այո, վստահ եմ։ Ես ուրիշ թիվ ասեմ։ Ես սոցիալական ծառայություն, սոցիալ նախարարությունից տվյալներ եմ ուզել, հիմա կկարդամ։ Հայաստանի Հանրապետության քանի քաղաքացի է ստանում ընտանեկան կամ սոցիալական նպաստ, եւ նրանցից քանիսն են 18-ից 35 տարեկան աշխատունակ անձինք, եւ ստացել են պատասխան։ Ընտանեկան կամ սոցիալական նպաստ են ստանում 323000 քաղաքացի,
որից 47,000-ը 18-ից 35 տարեկան աշխատունակ քաղաքացիներ են։ Այսինքն 47,000 քաղաքացուց ավել քաղաքացու մեր բյուջեն ֆինանսավորումը փող է տալիս եւ նրանք չեն աշխատում, բայց աշխատունակ են, կներեք, եւ ինչու եմ հարցում արել 18-ից 35 տարեկան քաղաքացիների, որպեսզի հասկանամ, այս այն տարիքն է, միջև 35 տարեկան դու կարող ես դառնալ պայմանագրային զինծառայող, 18-ից բանակը ավարտելուց հետո 20 տարեկանից սկսած միջև 35 տարեկան դու կարող ես դառնալ պայմանագրային զինծառայող։ Մեր քաղաքացիներից 47,000-ը չեն աշխատում եւ չեն փորձում դառնալ։ Ես առաջարկում եմ այդ վճարվող գումարներով բարելավել զինված ուժերում ծառայող քաղաքացիների զինծառայողների կարգավիճակը, որպեսզի ցանկացողների թիվը լինի ել ավելի շատ։ Ես միայն մեկ դեմ պատգամավոր գործընկեր եմ ունեցել, ով ասել է ես դեմ եմ, բայց պատրաստ եմ քննարկման։